Երեխեք, ճիսած համ ուրախ եմ համ տխուր, բայց չիդեմ ինչից է։ Կավարդենք կմտնենք նոր միջավայր, նոր կյանք իրանակ ընկալներով։ Իմ կարծիքով դպրոցական տարիներն անփոխարինելի են ու հեշտ մեփանի հետ համեմատելու չեն։ Ճիշտ է, մանավանդ վերջին 3 տարիները անփոխարինելի են, չէ՞ որ շատ համերաշխ ու համախմբված են եղել։ Ամենակարևորը այն, որ արդեն ամեն ինչ պատրաստ ու մտածելու բան չունի։ Ճիշտ է, շատ չարչարվանք, բայց ամեն ինչ շատ լավ ստացվեց։ Երեխեք, պատկերացնեք, ինգեր Մատևոսյանը իմանար ամեն ինչ պատրաստ է ինչքան կուր խնա։ Ասկոլկա լեց, կոլկա զիմ։ Ես դու ռուսերեն եք, գիտես։ Երեխեք, որոշել եմ 2-ից նորմալ դասի կան, եսօր եկել եմ ցեզից դասացուցակ վերցնեմ։ Օֆելիա ջան, ի՞նչ դասի, ի՞նչ դասացուցակ, եսօր մեր դպրոցական կյանքի վեր։ Ինչ ըղթե, այդ կան անցավարտեն։ Ես էքսեմ, ինչի էքսպես բոյով ծել, մեծը ծել, փոխվել։ Լավ, որ եկել ես, արի սցենարին ծանտացի, կարող եմ լավ բան է դու առաջարկես։ Ատե հազար անգամ ցեզի ինչ վեճի ցանկ ինչ բան եկեք երեխեքով հավաքին կեշտան կամ Դուբայ կամ էլ Եգիպտոս։ Հա չէ, հաստատ, ցա հայրը գնացին Եգիպտոս հանգստացան հետեգան մնացինք մենակ մենք։ Չէ, ես համաձայն չեմ։ Կան սենար չեն գրե պարսորվեր, վերջի ցանկ չեն ենք։ Երեխեք, քանի որ ամեն ինչ պատրաստ եք, առաջարկեմ Եգիպտոս կամ Դուբայ, չէ՞, բայց այսօր երեխեքով մետեղամ էքսկուրսիա աշտանք։ Իսկ ասխեգին ու տնորինջանը հրավիրելու ենք։ Չէ, էլի եկեք ես անգամ առանց տա տնորինջանը աշտանք։ Բայց երեխեք, ասխեգը քանի անգամ է, այսօր ինքնագլուխ որոշումներ չկայացնենք։ Առանց ասխեգի ու տնողների աշտանք ինչ որ փորձության կանք, ով դի պատասխանտա։ Դո հեշ մի բան է չի եղնի, բայց նա կկազմակերպենք, որ աշխարհ չի իմանա։ Մի եկեք աշտանք փոխվինք, պատրաստվինք, մեր ժամից եմ շարժվինք։ Ինչով ենք ես տալու։ Ավտոնին վերես, դուք մենակ գնդակի ու նարդու հարցելուց եք։ Նարդին ինչ պետ են ես, մեկի են, Գերմանուկյանը չկա, որ սաղի սկար է։ Երեխեք, ես ու Էվելինան առանց դասխեկի հեչ մի էկսկուրսիա չենք գա։ Լավ, դիք ձեր իրավունքն է, գոնե վերջին զանգին չմոռանաք։ Տեքելեք, երկնե փորձենք նոր աշտանք։ Ահա մեր տղաները, ֆիզկուլտիկերիները, դպրոց են գալիս ուշացած։ Տեսնելով տնորենին, փոխում են ուղղությունը, բայց հանդիպում Մանուկյանին։ Զգուշ եղեք աղջիկներից, նրանց տասայածներից, փեչեք եք մեկ կրակի մեջ։ Շուտ անիր շախտաները, նաև ականջողերը, օգտաձայներ են տեսնում։ Տղաներ արագ եկեք կամ հեռախոսներս պահեք, ներս է գալիս Գրիգորյանը։ Չհասկացա, ի՞նչ է ձեր ցան, ի՞նչ է կատարվում այստեղ։ Նա կապացի մեր դուրը, տեսնելով մեր պահվածքը, կփողոքի մեր դասեկին։ Բայց եկեք լավից խոսենք, այսօր մեր վերջին զանգն է, ձեզ ասպասվում է սյուրպրիզ։ Թե ինչ եղավ, երբ որոշեցինք առանց մեծերի թույլտվության էքսկուրսիա գնալ։ Հա լավ էլ մունատ մի արիտ, յա ուրորա եք հասնի։ Հա նա եկավ, Էլիզան եկավ։ Thank you.
Այս ինչ հավեստեղ է, հասած լավոր կունենանք։ Հաճը չեգոգները կփոշմեն։ Հաճած։ Երեխեք, բայց արդեն շատ ուշ է, իշտալու ժամանակն է։ Հա, ճիշտ է, չաշված որ եկուց էլ մեծ միջոցառում ունենք, թե ծնողներն են կան հանգստանում։ Ոայ, ես իշկոն են զանգել։ Լավ, երեխեք, արդեն շատ ուշ է, եկեք հավաքվենք եշտ ընկեր։ Լավ, քելեք։ Վերուկ են նագը։ Երեխեք, ես Ֆիլիպ ինչ եղավ։ Ֆիլիպ։ Ո՞վ գնաց։ Ֆիլիպ, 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 Չենք ու դանք, չես տես է։ Երեխե, կնայք ինձ սիրուն տեղ է կնել։ Ֆիլիպ ճան, ուր է ես սենջանում։ Երեխե, կեզ իշտ պախին արում տեղ էց, եկեք հետ թարնան գելի։ Ես ամ պախին է։ Դո, հեշ մարդեր չկա, հաստատ քամին էր։ Հետիրխ Ինչ ուզեն կապ չկա, բայց ինչ են գերելոշ, ինչ վատ բան կա դոր մեջ։ Հայլի, ինչ ես գերել։ Լավ կլինի քիչ հարցեր տակ եւ անցնեք գործի։ Դուք շատ քիչ ժամանակ ունեք։ Նախ քնդրեք գտեք այն դուպը, որի մեջ գտնվում է ձեր փրկության բանալին։ Ինչ դու լման եք եկել։ Դու այն հաջողական ես, ով գտել է այստեղից դուրս գալու միակ բանալին։ Առաջինը, գաղտնի ես պահում գտածդ բանալին եւ դուրս ես գալիս։ Միայնակ բոլորին ասում ես գտածդ բանալի մասին, բոլորին ազատում ես բացի քեզանից։
Երեխեք, ես են անկետ է, բայց... Լավ, ես եմ ինչ են եմ, իսկ ետ է ենձ ինդրեմ, բայց երեխեք կմենան է, չէ, ավելի լավ է, երեխեքը տուսկան, հետո հաստատ կուկանանձի կոգնեն։ Բանինքը մոտ ես է։ Դե բունք սվասես, դու էլինք, կելեք երեխեք։ Չելեք, ում ես սպասում, ինչու ես կագնել։ Մրդուհարին ինչ սպասես։ Գնա միացիր ընկերներիդ, անցել ես փորձությունը, ցույց տալով, որ ընկերությունը բարձրագույն արժեք է։ Սաղ գիշեր ստեղ ենք մենք մնացել, ու եսօր մեր վերջին զանգն է արդեն, բեմ ինչ պիտի ենենք, ինչը պիտի հասնենք։ Երեխեք, քանի օր ես փորձությունից պրծանք, եկեք մնենք եկեղեցի ու շնորհակալություն հայտնենք օր սպես պրծանք։ Եվ նույնիսկ ամենպա կարելի մետևի խրատներն ու խորուրդները, որոնք մենք թերանացները շատ անգամ որպես նկատողություն ենք ընկալում։ Մեծին միշտ պետք է լսել ու հարգել, այո, նրանք նույնպես կարող են սխալվել, բայց նրանք ավելի մեծ կյանքի փորձ ունեն, քան մենք։
Մեր դպրոցում մեզ սովորեցրել են լսել մեծին, առաջնորդվել նրանց խրատներով և հետևել դրանց։ Եվ հենց այդ պատճառով էլ մեր այս փոքրիկ տեսաֆիլմը անվանել ենք հենց այդպես. Մեծին լսողը ոտքը քարին չի դիպչի, կամ ընկերությունը բարձրագույն արժեք է։